Մեկը լսել եք, որ ամբարացին երազա տենում, մոտիկանում է տենում է երազ չի, գազել է։ Այ, կմերեմ ես, այ մի բոմբ այդ, բոմբ, այ, մուշ, ճուրկը խմես, հա, մերսի մամջան։ Մուշա ուր ես։ Ուրեսը որն է վելո։ Ո դու առաջվա կնիկս չես, կարող եմ եթե ասես տուն գալուց հետդ լվացքի մեքենա բեր։ Իմ անկախության տոնը նոյեմբերի 15-ին։ Որովհետև ուղիղ 10 տարի առաջ Մուշեղը դուրս եկավ Եվաների տիրապետության տակից ու դարձավ ազատ, անկախ, ինքնավար տաղամարդ։ Կեցե Մուշեղը, կեցե Մուշեղի ինքնավար տաղամարդկությունը։ Ուրա, ուրա, ուրա։ Ես ուր հաուս։ Չհասկացա։ Ես այսօր առավոտ ես գայլի գլխին ավետարան եմ կարդում, գարին գրգած մտնում ես։ Լքացի այդ գառը ձեռքից։ Մուշո ջան, ի՞նչ ես խոսում, Տաթևիկը լավ չի։ Մուշն լավ չի, այլ լավ էլ լավ աշկես։ Ինչ լավ բան ասացիր, Մուշո ջան։ Դրա ի՞նչն է լավ, Արսեն։ Դա դե բան կան ես էլի։ 20,000 դրամ փող աշխատես, ջեբդ կծակի։ 20,000 դրամը ջեբս հաստատ չի ծակի։ Բայց որ ամբողջ ճամփին տամարան իր դռելի ձենով գլուխս ծակելու է, այդ հաստատ է։ Ես ի՞նչ արեցիր, Մուշա։ Ինչ պետք անեմ։ Դու չի ասացիր, ես տան ապրանքները ինչքան ձերնա, այնքան է մերնա։ Կիսեցի, կեսը ձեզ, կեսը մեզ։ Դե փոխի ալիքը։ Փոխեցան Մուշեղ։ Ախր, Տամարա ջան, ով ատես բանանում, վախից փորս թուլացավ։ Փորը չէ, Մուշեղ, սիրտը։ Ինչ տարբերություն, օրգանը մնում է օրգան։ Ճիշտ է, 300,000 դրամը մեծ փող է, ու ես դրանով շատ հարցեր կարամ լուծեմ։ Օրինակ, ձմեռային պագրիշկեք գցեմ, որովհետև ավտոյից պագրիշկեք հնենց քաչալա, աստող դառնողը կտստում է։ Հայրիկ ջան, չէիր կարա մի քիչ էլ դիմանայիր մեր հորոսկոպն էլ լսել։ Ինչ դու հորոսկոպով ինչ ես? Կարիճ եմ։ Հա բա, բայց դա թունավոր կենթան էլ էր, օձուկ չէր էլ։ Է, Մուշո ջան, նոր տարի շնորհավոր լինի ախպերս։ Թող 2015 թվականը պատվերներով լի տարի լինի։ Ամենավատ պատվերը թող այրոպորտը լինի։ Մինիմալի երես չտենաս։ Արագաչափերի աչքերն էլ բումաժնիկիցը թերում։ Ու ամենակարևորը, շառից Եվայից հեռու, Մուշո ջան։ Արոշխմեց իր աղբերը ես, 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 ես,